Զենիթային այս կայանից Աշեմ Եսկրակել չեն պատրաստում, այնտեղ ադրված է Սիսիանի Սիսակ նահապետի անվան հրապարակում, այստեղ պատրաստում են զորահանդեսի, Սիսական գունդը 20 տարեկան է։ Ազատամարտիկ Գարի Գրիգորյանն իր որդու Տիգրան Գրիգորյանի հետ շրջում է հրապարակում։ Ներկայացնում է մարտական զինատեսակները, բացատրում, որն ինչպես է գործածվում։ Դրվագները պատմում նաև Արցախյան ազատամարտից, զինակից ընկերների քաջագործություններից։ Տիգրանն արդեն գիտի խաղաղության գինը, նաև թե ինչ է նշանակում հայրենիք։ Հայրենիքի համար սրբությունը, գանձը, ամեն ինչը։ Սիսական գնդի մասին Սիսիանում խոսում են հպարտությամբ, այստեղ հանգիստ են։ Հաղթանակներ տոնած մոտոհրաձիկային գունդը հարկ եղած դեպքում ցույց կտա իր պրոֆեսիոնալիզմը։ Ես օրինակ հպարտանում եմ, որ Սիսիանի գնդում առիթ է եղել, ծառայել եմ, կրվել եմ Սիսիանի գնդում, ինչի որս նաև զինվորական արդեն պատերազմից հետո եմ ծառայել, հա, մինչև 97 թիվը։ Ողջույն ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ զորավարի կազմավորման 23-րդ տարեդարձի արդիվ։ Ուրա! Բարձր ամբիոնից հնչում է Սիսական գնդի պատմությունը, 20 տարիների հեռվից գնդի կազմավորման ակունքներում կանգնած ազատամարտիկները հիշում են գնդի առաջին քայլերը։ Արդեն մենք ինֆորմացիա ունենք, որ շատ-շատ գնդեր արդեն ստատուս ունեն, բայց մենք մարդ հնչում ենք, բայց ստատուս չունենք, նախաձեռնեցինք սպայական կազմով, առանձնացանք բրիգադի կազմի, ստեղծվեց Սիսական գունդը 94 թվականի մարտի 4-ին։ Հրապարակում ներկայացվում են նաև որոշ զինատեսակներ, որոնց մասին երազում էին ազատամարտիկները պարտադրված պատերազմի տարիներին։ Հիշում են բոլոր դժվարություններն ու առանձնացնում հայի համար կարևորագույն զենքը։ 89-ը թվին 8 հոգով էինք, 3 հատ հրացան էր որսորդական։ Ուրեմն, ասինքն ոնց կլինի, 3 հրացանով ինչ ենք անելու, տղեկս մեկը ասեց, ես թուր ունեմ։ Մեկն էլ հանեց մուչագիները, մատաղը, ղափանցին։ Մուչագիները հանեց, ասեց, ես էլ մուչագիները, ու սկսեց շարժումը։ Ուրեմն ասեմ, ոքին, զենքը այդքան էական չի, ձեր ցավը տանեմ։ Այսօրվա մեր զինվորը պետքա գիտակցի, որ առաջի հերթին իր մարտական ոքին պետքա բարձր լինի։ Ինքը գիտակցի մեր այս հող ու ջրի քաղցրությունը և զենքը իր ձեռնիկ աշխատի, ոնց որ պետքա, խնդիր չի ունենա։ Շնորհավորանքներ, բարեմաղթանքի խոսքեր, պարգևներ օրվա առիթով։ Պատերազմի միշտ պատրաստ Սիսական գնդի մարտիկները մեկ-մեկու խաղաղություն են մաղթում։ Սրբուհի Գրիգորյան, Արտակ Աղաբեկյան,